Կոնգրեսական Քոհեն շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Ինչպիսի քայլեր կարող է ձեռնարկել ԱՄՆ-ն աջակցելու Հայաստանի ժողովրդավարական բարեփոխումների օրակարգին, եւ ինչպես կարող է ԱՄՆ կոնգրեսն ապահովել կայուն աջակցություն Հայաստանի քաղաքական եւ դատական բարեփոխումներին։ Կարծում եմ, բարեփոխումների ուղղությամբ Հայաստանի ջանքերը եւ այնտեղ ժողովրդավարությունը անշուշտ գտնվում են այնպիսի կարգավիճակում, որը մենք որպես լավ հիմք ենք տեսնում Հայաստանի զարգացման եւ լավ առաջընթացի համար։ Խնդիրը Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ հարաբերություններն են, իսկ դրանք Իսրայելի նման կոշտ հարևաններ են։ Հայերը չունեն լավ հարևաններ, խնդիրներ կլինեն, բայց Հայաստանը պետք է խաղաղություն ստանա։ Հուսանք, Հայաստանն ու Ադրբեջանը կարող են խաղաղության պայմանագիր կնքել եւ խաղաղություն հաստատել տարածաշրջանում։ Խաղաղություն հայ ժողովրդին եւ ավելի լավ տնտեսական առաջընթաց։ Հարավային Կովկասում նախորդ հակամարտության ֆոնին ինչպես եք գնահատում ԱՄՆ դերը տարածաշրջանում խաղաղության եւ կայունության հաստատման գործում։ Միշտ աջակցել ենք դրան։ Խաղաղության կողմնակից են գրեթե ամենուր։ Շատ զարմացանք Ռուսաստանի կողմից Վրաստանի դեմ մի քանի տարի առաջ ձեռնարկած գործողություններից, եւ Կրեմլը այսօր էլ սպառնում է Վրաստանին։ Ռուսաստանը սպառնալիք է Կովկասի բոլոր երկրների համար։ Եթե նրանք ռուսները հաղթեն Ուկրաինայում, ապա կհայտնվեն հնարավոր է Վրաստանում, գուցե նույնիսկ Հայաստանում, Ադրբեջանում։ Ռուսաստանը հսկայական երկիր է եւ ցանկանում է ավելի ընդարձակվել։ Պուտինը պետք է դադարեցնի այդ, եւ եթե նրան չկանգնեցնենք, վտանգի առաջանալու տարածաշրջանի յուրաքանչյուր երկրի համար։